Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասին 2021 թվականի տարեկան զեկույցը։ 2021 թվականը ետպատերազմական առաջին տարին էր և տարվա ընթացքում մենք ունեցանք լրջագույն ձախողումներ և լրջագույն ձեռքբերումներ։ Նախ պիտի խոսեմ ձեռքբերումների մասին, հաջորդիվ կենտրոնանալով ձախողումների վրա, բայց ոչ այնքան կամ ոչ միայն դրանք արձանագրելու, այլև ազգային ժողովի բարձր ամբիոնում գտնվելու պատեհությունը օգտագործելով երկրի բարձրագույն օրենսդրի իշխանության, այսպիսով նաև հանրության առաջ ինքնախոստովանություններ անելու, տեղի ունեցած պատերազմի և պարտության պատճառահետևանքային կապերը լուսաբանելու և հնարավոր լուծումների մասին խոսակցություն հարուցելու համար։ 2021 թվականի մեր ձեռքբերումներից անկյունաքարայինը, իհարկե, խորհրդարանական արտահերտ ընտրություններն են։ Ինչու եմ այսպես համարում, որովհետև աղետալի պատերազմից հետո տեղի ունեցած այդ ընտրությունները իցույց դրեցին մեր պետականության ու ժողովրդի դիմակայունությունը, պետականություն ունենալու մեր կամքը, բարձրացրեցին Հայաստանի Հանրապետության միջազգային վարկը և արձանագրեցին մեր հավատարմությունը ժողովրդավարությանն ու ժողովրդավարական արժեքներին։ Բազմիցս ասել եմ, բայց պատեհ եմ համարում հիմա ևս կրկնել, որ երրորդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ 2021 թվականի ընտրությունները դարձան ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու միջոց և ոչ թե ներքաղաքական ճգնաժամի պատճառ։ 44-օրյա աղետալի պատերազմից հետո հանրային հուզումների և ալեկոծությունների, հարձակումների և սպառնալիքների մթնոլորտում քաղաքական մեծամասնությունը ժողովրդի բարձրագույն իշխանության կարգավիճակը պահպանելու և պաշտպանելու ուժ գտավ իր մեջ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալով։ Նախորդ տարի տեղի ունեցած ընտրական գործընթացով Հայաստանը ոչ միայն հաղթահարեց ներքաղաքական ճգնաժամը, այլև միջազգային ինստիտուտների գնահատմամբ ընտրական ավտորիտարիզմ ունեցող երկրների շարքից անցում կատարեց դեպի ընտրական ժողովրդավարությամբ երկրների շարք։ Սրանով ըստ էության Հայաստանը մուտք գործեց պայմանականորեն ասած ժողովրդավարության բարձրագույն լիգա և սա կարևորագույն ձեռքբերում է։ 2021 թվականի հաջորդ կարևորագույն ձեռքբերումը, որն ունի ինստիտուցիոնալ նշանակություն, մակրոտնտեսական կայունության ապահովումն էր ետպատերազմական ծանր շրջանում, որը ահագնանում էր նաև ներքաղաքական և կովիդյան ճգնաժամով, անվտանգային անորոշ միջավայրով ու տագնապներով։ Այս պայմաններում ոչ միայն հնարավոր եղավ պահպանել պետական կառավարման ու տնտեսական կայունությունը, այլև եվրոպարտատոմսերի աննախադեպ 750 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով տեղաբաշխում իրականացնել բոլոր պետական թողարկումների մեջ ամենացածր տոկոսով, այսինքն նախկինում տեղի ունեցած բոլոր թողարկումների համեմատ ամենացածր տոկոսով։ 2021 թվականին միջազգային հեղինակավոր Fitch և Moody's վարկանիշային գործակալությունները վերահաստատեցին Հայաստանին տրված կայուն հեռանկարող վարկանիշները, վարկունակության մակարդակը գնահատելով որպես վստահելի, կարևորելով առկա ռիսկերը կառավարելու կառավարության կարողությունը։ Standard & Poor's-ը առաջին անգամ վարկանշավորելով Հայաստանը մեզ շնորհեց դրական հեռանկարով վարկանիշ, դա հիմնավորելով մակրոտնտեսական կայունությունը պահպանելու, խելամիտ ու հուսալի մակրոտնտեսական քաղաքականություն վարելու կառավարության կարողությամբ ու գործելակերպով։ Սրանք պատերազմ վերապրած երկրի համար չափազանց բարձր ու կարևոր գնահատականներ են, և այս գնահատականները հաստատվեցին նաև գործնականում մեր երկրի քաղաքական դիմակայունությանը զուգահեռ իցույց դնելով ֆինանսատնտեսական դիմակայունությունը։ Եվ որպես արդյունք
2021 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները տարեսկզբին պլանավորվածի նկատմամբ գերակատարվեցին 147 միլիարդ դրամով։ Այսինքն, ետպատերազմական ճգնաժամային տարում կառավարությունը ոչ միայն չկրճատեց ծախսերը, այլև լրացուցիչ ծախսեր ֆինանսավորելու հնարավորություն ունեցավ։ Այդ լրացուցիչ ծախսերի մի զգալի մասը ուղղվեց պատերազմից վիրավոր Արցախի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը։ Ու այս ֆոնին, երբ 2020 թվականի նոյեմբերից մինչև 2021 թվականի ավարտը կառավարությունը Արցախում իրականացրել է 136 միլիարդ դրամի ծրագիր, իսկ 2022 թվականի բյուջեով 144 միլիարդ դրամի ֆինանսավորում է նախատեսել, մարդիկ կան, որոնց լեզուն պատտվում է ասել, թե Հայաստանը Արցախից ձեռքերը լվացել է։ Հայաստանը նախկինում երբեք, կրկնում եմ, երբեք այնքան աջակցություն չի ցուցաբերել Արցախին, ինչպես հիմա։ Բայց այս թեմային առավել մանրամասն կանդրադառնա փոխվարչապետ Մեր Գրիգորյանը իր ելույթում։ Վերադառնալով 2021 թվականի բյուջետային ցուցանիշներին, պիտի նշեմ, որ հաշվետու տարում կապիտալ ծախսերի աննախադեպ ծավալ ենք իրականացրել։ Տարեսկզբի պլանավորվածի նկատմամբ 100%։ Հայաստանի պատմության մեջ նման ցուցանիշ երբեք չի եղել։ 2021 թվականի կապիտալ ծախսերի բացարձակ ցուցանիշը նույնպես աննախադեպ էր երրորդ հանրապետության պատմության մեջ, 217.8 միլիարդ դրամ, ընդ որում 2021 թվականի կապիտալ ծախսերի մեծությունը շուրջ 24.7 միլիարդ դրամով գերազանցել է 19 թվականի և 65.8 միլիարդ դրամով 2018 թվականի նույն ցուցանիշը։ Կապիտալ ծախսերի ճշտված պլանի նկատմամբ 2021 թվականի 92.3 տոկոս կատարողականը վերջին 4 տարիների ամենաբարձր ցուցանիշն է։ 2020 թվականին այն եղել է 84.9%, 19 թվականին 73.5%, իսկ 18 թվականին 74%։ Որպես արդյունք, 2021 թվականի դեկտեմբեր ամսին աշխատատեղերի թվականակը կազմել է 659.471, որը բացարձակ ռեկորդ է Հայաստանի նախորդող շրջանի ողջ պատմության համար։ 2020 թվականի նույն ամսվա համեմատ աշխատատեղերի աճը կազմել է 61%, 19 թվականի նույն ամսվա համեմատ 4.9%, 18 թվականի նույն ամսվա համեմատ 12.1%։ Էական աճը արձանագրել միջին և համախառն աշխատավարձը։ Կապիտալ ծախսերի ֆինանսավորման մեծացումն ու արդյունավետության բարձրացումը մենք համարում ենք երկրի առաջ ծառացած սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման կարևոր գործոններից մեկը, որովհետև այդպիսով բացվում են նոր աշխատատեղեր, բարձրանում են աշխատավարձերը։ Նաև սա է պատճառը, որ 2022 թվականի համար կառավարությունը նախատեսել է շուրջ 350 միլիարդ դրամ կապիտալ ծախսեր, ինչը 60%-ով կգերազանցի նախորդ տարվա կապիտալ ներդրումների գծով ծախսերը։ Ուզում եմ ընդգծել, որ մենք ունենք քաղաքական որոշում տնտեսական զարգացման որևէ սցենարի դեպքում չկրճատել կապիտալ ծախսերը։ Հիշեցնեմ, որ բյուջեի կապիտալ ծախսերն իրականացվում են մասնավոր հատվածի միջոցով, և հույս ունեմ, որ նախ կառավարությունը կկարողանա որակյալ կերպով ընթացքավորել համապատասխան տողերը, իսկ բիզնեսը կկարողանա կատարել կառավարության պատվերը բարձր որակով պատշաճ ժամանակներում, և ըստ էության սա դեռևս 2018 թվականին մեր առաջարկած հարստացիր և հարստացրու բանաձևի գործնական իրականացման մեխանիզմներից է։ Հարգելի գործընկերներ, 2021 թվականի հաջողությունների ենթավերնագրի ներքո մի քանի այլ մակրոցուցանիշներ նույնպես կարելի է թվարկել, բայց 21 թվականի վերաբերյալ մեր բոլորի զգացողություններում բացասականը գերակշռում է։ 44-օրյա պատերազմի զոհերի թիվը այսօրվա դրությամբ 3825 է։ Նրանց մեծ մասի մարմինները հայտնաբերվել կամ ԴՆԹ նույնականացվել են ու հուղարկավորվել 2021 թվականին։ Գերեզմանատներում շարունակաբար ու անվերջանալիորեն ծածանվող մեր պետական դրոշներն են 2021 թվականի հիմնական սիմվոլը։
ու այդպես էլ մեզնից չհեռացող ու մեր կոկորդը բաց չթողնող հարցը. Ինչու այսպես եղավ։ Այս հարցի պատասխանը ինքս պիտի տամ ու հիմա պատրաստվում եմ դա անել։ Ես ի սկզբանե ընդունել եմ իմ մեղքն ու պատասխանատվությունը թե պատերազմի և թե պարտության համար։ Բայց չեմ ընդունել ու չեմ ընդունում այն մեղադրանքները, որ ինձ հասցեագրում են ընդդիմադիրները 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, մեղադրելով հողեր հանձնելու և այդպիսով նաև դավաճանության մեջ։ Առաջին հայացքից սա կարող է աբսուրդ թվալ, որ ընդունում ես մեղքը, բայց չես ընդունում մեղադրանքը։ Եվ թերևս բոլոր, թե քաղաքական, թե բարոյական, թե ապագայի մասին խոսակցության տիրույթում հասունացել է պահը, որ այս երկվությունը լուծվի։ Վերջերս տված հարցազրույցներից մեկում ակնարկել է, որ եթե ինձ ուզում են օբյեկտիվ մեղադրանք վերագրել, ինձ պետք է մեղադրել ոչ թե հողեր հանձնելու, այլ պետք է մեղադրել հողեր չհանձնելու մեջ։ Եվ ես հիմա, այո, ուզում եմ խոստովանել, որ հնարավոր է և մեղավոր եմ դրանում։ Մեղավոր եմ, որ 2018-19 թվականներին մեր հանրության առաջ չեմ կանգնել ու չեմ բարձրաձայնել, որ մեր բոլոր, կրկնում եմ բոլոր, հեռու և մոտիկ բարեկամները մեզնից ակնկալում են, որ մենք այս կամ այն կոնֆիգուրացիայով Ադրբեջանին հանձնենք 7 հայտնի շրջանները և իջեցնենք Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը։ Մեղավոր եմ, որ մեր ժողովրդին չեմ ասել, որ միջազգային հարությունը միանշանակորեն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ակնկալում է, որ մենք էլ ճանաչենք, ակնկալում է նաև, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիները լիարժեք ներգրավված լինեն Լեռնային Ղարաբաղի ապագայի որոշման ու կառավարման հարցերում։ Մեղավոր եմ, որ հստակ և ամներկբա չեմ ասել, որ նույնիսկ առաջարկվող մեզ համար անընդունելի սցենարները ընդունելի չեն եղել Ադրբեջանի համար և միջազգային հանրության ներկայացուցիչները մեզ երբեմն հստակ, երբեմն դիվանագիտական եղանակով ասում էին, որ այդ ամենը հայկական կողմից ընդունվելու դեպքում դեռ պետք է համոզել Ադրբեջանին, որ նա ընդունի։ Այս ամենը պարտավոր է մանրամասն ներկայացնել մեր ժողովրդին։ Եվ սա չանելն է իմ իրական մեղքը և մեղադրանքի նման ձևակերպումը ամենևին էլ իրավիճակը մեղմացնելու փորձ չէ, այլ ընդհակառակը, դրանով ավելի եմ սրում, որովհետև հանձնելով գուցե կփրկեի հազարավոր կյանքեր, իսկ չհանձնելով փաստորեն հազարավոր զոհերի հանգեցրած որոշումների հեղինակ դարձա։ Եվ թերևս նմանօրինակ դեպքերի համար է ծնվել հայտնի ասացվածքը, որը ասում է, դա ավելին է, քան հանցագործությունը, դա սխալ է, կամ ինչպես մեր դեպքում կասեինք, դա ավելին է, քան դավաճանությունը, դա սխալ է։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իրավիճակի բարդությունը այն է, որ սրանով պատմությունը չի ավարտվում, որովհետև մի հարց է ժամանակին հանրության ժողովրդի հետ այդ մասին խոսելը, երկրորդ հարց է զիջումների անհրաժեշտության մեջ ժողովրդին համոզելը և երրորդ հարցը այդ ամենը կյանքի կոչելը։ Որպեսզի ժամանակին այդ մասին ժողովրդի հետ խոսեի, նախ ինքս ինձ պիտի համոզեի, որ դա ճիշտ ճանապար է, և ինքս ինձ խոստովանեմ չկարողացա համոզել։ Իսկ ինչու չկարողացա համոզել։ Այն նույն պատճառով, ինչ պատճառով մինչև օրս մեր մի շարք ընդդիմադիր գործընկերներ չեն կարողանում համակերպվել իրականության հետ, և այդ պատճառը պայմանականորեն կարելի է ձևակերպել հետևյալ կերպ. Սանասար թե Կուբաթլի, Զանգելան թե Կովսական։ Այն նույն պատճառով, որ Արցախի և Հայաստանի մի շարք խորհրդանական գործընկերներ մինչև օրս Արցախի տարածքային ամբողջականության մասին խոսելով հաճախ նկատի են ունենում ոչ միայն Շուշին ու Հադրութը, այլև 7 շրջանները, որոնք Արցախի օրենսդրությամբ մինչև օրս էլ համարվում են Արցախի Հանրապետության մաս։ Ինքս ինձ չկարողացա համոզել նաև այն պատճառով, որ 25 տարի մենք Հայաստանի Հանրությանը ասել ենք, թե բոլոր զրկանքները, որ կրել ենք և կրում ենք, ունի մի մեծ նպատակ, և այդ նպատակը Արցախի ազատությունն է։
բոլոր զրկանքները, որ մենք կրում ենք հանուն, հզոր բանակ ունենալու է, եւ դժվար է հավատալ, որ այդքան զրկանքների վրա կառուցված բանակը չի կարողանա պաշտպանել մեր երազանքը։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետեւ աշխարհքաղաքական կենտրոնները ընդհանուր առմամբ նույն ուղղությամբ են մտածում, այն իմաստով, որ բոլորն էլ աներկբա ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց եւ այնպես միակամ եւ միասնական չէին պոտենցիալ հանձնումից հետո տեղի ունենալիք իրադարձությունների տրամաբանության մասով։ Եվ այդ հակասությունները, որոնք արդեն սրվել էին Սիրիայում, Լիբիայում, Վրաստանում, Ուկրաինայում, ի վերջո Լեռնային Ղարաբաղում, միանշանակորեն հանգեցնելու էին անխուսափելի պայթյունի։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետև երբ ծանոթանում էի բանակցային փաստաթղթերին, համոզվում էի, որ Սերժ Սարգսյանը ամենևին էլ չէր չափազանցնում, երբ ասում էր, թե Հայաստանը պատրաստ էր թողնել 7 շրջանները, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նորանոր պահանջներ, եւ որ Ադրբեջանի ակնկալիքները անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ինքս ինձ չկարողացա համոզել նաեւ այն պատճառով, որ հասկացա, որ Ռոբերտ Քոչարյանը ամենևին էլ չէր չափազանցնում, եւ հայտարարում էր, որ տարածքային ամբողջականության խնդիր Հայաստանը նույնպես ունի։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետեւ դժվար էր համոզել, որ 30 տարիների զրկանքների արդյունքում կարելի է պարզապես հանձնել հաղթանակի պտուղները ու դիմացը չստանալ ոչինչ։ Սա ընդունել նշանակում էր խոստովանել, որ հրճակելով պետություն մենք ստեղծել ենք ֆասադ և լիովին ու գլխովին ձախողել ենք պետության ինստիտուցիոնալ կայացման գործը։ Նույնիսկ երկար տարիներ ընդդիմադիր լինելով, եւ ես չկարողացա սա խոստովանել ինքս ինձ, ու առավել եւս չէի կարող նման որոշում ու դատավճիռ հրապարակել մարդկանց աչքերի մեջ նայելով։ Բայց հարգելի գործընկերներ, ես սա հիմա չեմ ասում անցյալի մասին խոսակցություն բացելու համար, ես սա ասում եմ ապագայի մասին խոսակցություն բացելու համար, որովհետև բովանդակային առումով նույն իրավիճակն է հիմա, ու ես չեմ ուզում նույն սխալները կրկնել, չեմ ուզում և չեմ կարող այս մասին ուղիղ և անկեղծ ասել երկրի բարձրագույն օրենսդիր մարմնին ու ժողովրդին։